Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Դուք ձեր ձեռքին պարզում եք Հայաստանի Հանրապետության ոսկեդուկ քարտեզը եւ միաժամանակ ասում եք, որ սա այս սուվերեն տարածքից որևէ կտոր չենք տալու, բայց գնում եք ոսկեպար, այո, եւ գնում եք ոսկեպար եւ դեպի բնակիչների ասում, ինչպես իրենք են պատմում, տեղի բնակիչներին ասում են, որ պետք է տանք։ Հիմա դուք ինչու այլևս չեք գնում ոսկեպար եւ ինչ երաշխիքներ եք տալիս Հայաստանի Հանրապետության բնակչությանը։ Շնորհակալ եմ հարցում։ Առաջինը երաշխիքների մասին։ Ուրեմն երկրորդ համաշխարհային պատերազմը սկսվել է այս օր Սենչիլնի, որ նոր լրագրողները կան, ես չեմ կարող խոստում սպասել։ Լավ, գնա։ Շատ լավ։ Բայց մեր երեքի հարցերին կարող պատասխանեմ։ Երկրորդ համաշխարհային պատերազմը սկսվել է այս ժամանակ, երբ որ խորհրդային միջազգային Գերմանիա միջև ունկվել էր խաղաղության պայմանագիր իր երաշխիքները։ Այսինքն, ես երբ որ ասում եմ երաշխիքներ չկան, ես նկատում եմ, որ դրանք երաշխիք գիտեք են, որ բացառվում է, վերջ, չկա ուրիշ տեղ։ Այդպիսի երաշխիք մարդկության պատմության մեջ ոչ եղել է, ոչ կա, ոչ էլ երբևէ կլինի։ Հիմա ձեր այն հարցը, երկրորդ հարցը, թե Հայաստանի սուվերեն տարածքը Կասկադի տակ չդնելու համար, դուք ասում եք, ինչի երաշխիք չեք տալիս։ Ես երաշխիք չեմ տալիս, որովհետև երաշխիք, ինչպես ասացի, երբեք գոյություն չի ունեցել, ես ուրիշ բան եմ ասում։ Ասում եմ, մենք ինչպես պետք է, ինչ քայլեր պետք է անենք, որպեսզի կառուցեն երաշխիքների մեր համակարգը։ Եվ ձեր այդ հարցերին պատասխանեցի։ Ոսկեպար գյուղի բնակիչների եւ որևէ բնակչի, որևէ տեղ, որևէ ֆորմատով, երբևէ ես չեմ ասել, ես չեմ կարող ասել, եւ իրավունք չունեմ ասել, եւ լեզուս չի պատմի ասել, որ մենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի որևէ հատված պետք է տանք որևէ մեկին։ Հայաստանի մի լոգո։ Ինչ։ Ասում եք, չտանք պատերազմ կլինի։ Ամենից կհարցապետ Հայաստանի լինում։ Լիասար, հարգելի դասընթացներ, դա շատ անհարմարից է, երբ որ մենք հիմա իրար հետ խոսում ենք ու դուք չեք լսում, թե ես ինչ եմ ասում։ Ես ասում եմ, ես երբեք չեմ ասել, եւ երբեք չեմ ասել, եւ որևէ մեկ իրավունք չունի ասել, որ Հայաստանը ինքնիշխան որևէ տարածք օգտակար կրվի։ Ես ձեզ ուզում եմ հիշել միջոցով։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Հայաստանի տարածքի փոփոխության վերաբերյալ կարող է կայացնել որոշում միայն ժողովուրդը հարաբերական միջոցով։ Պարոն Փաշինյան, մենք էլ հարցեր ունենք, պարոն Փաշինյան, եթե համանախազատման հանձնաժողովը քարտեզների հետ կապված պաստան համաձայնությանը չեն եկել Ադրբեջան, այսինքն համաձայնության չի գալիս եւ ճշգրտված չէ, թե որ թվականի քարտեզներով պետք է համանախազատումը իրականացվի։ Այդ դեպքում մենք ինչու ենք համաձայնում, որ Տավուշից տարածքներ պետք է տրվեն եւ նաեւ այն հանգամանքը, որ Ադրբեջանը պատերազմից հետո փաստորեն մոտ 200 կիլոմետր գրավել է, ինչու մենք այս հարցը չենք բարձրացնում համանախազատման հետ կապված եւ չենք ասում, եթե մենք Տավուշից տարածքներ ենք տալիս, ապա պետք է ենք հետ հրանան տարածքներ կտրվում 24-ից։ Դիտեք ինչ, դա բացարձակապես սուտ է, բացարձակներ եք էլի, որ երաշխիքներ նայան, ես չեմ ուզում այսպիսի հակայատություններ խոսել, դա բացարձակապես սուտ է, հիդուրյանքա ես ձեր պարտքանքա, որ Հայաստանի Հանրապետության Պավուշի մարզի թեկուզ մի միլիմետր տարած վիճարկման ներքև է, դա սուտ է, հասկանում եք, այդպիսի բան լինել չի կարող, դա քաղաքական միավորներ հավաքելու նպատակով որոշ ապա պետական ուժերի կողմից վճարովի ձևով տարածվող սուտ է։ 30 տարի է տարածները մերն էին, ո՞նց է սուտ։ Գորիս կապա Մայրուղի մերն է, թե մերը չէր։ Իսկ Ադրբեջանը հաստորեն պատերազմից հետո մոտ 240 կիլոմետր հրավեր է եւ չի պատրաստվում հետ։ Ձեր ժանրի պատասխանը խնդրեմ, գիտեք որ նա, որ կներեք դուք եք չեք լսում, ես ինչ եմ ասում։
Լսում ենք, դուք ասում եք դա Տավուշի գյուղ է, չի, բայց այդ բնակավայրերի հանձնումով մենք Լոռին դարձնում ենք սահմանամերձ գյուղ։ Խնդիրն այն է, որ պաշտպանական կորպուս է, չէ՞, այնտեղից դուրս գալու, միջպետական ճանապարհ է հանձնվելու։ Դուք գիտեք Լոռին որտեղ է։ Հա, գիտենք, 15 կիլոմետր է լինելու այդ դիրքից, որտեղ որ գալու են իրենք։ Քարտեզով երևում է պարոն Փաշինյան։ Գազամուխն է վնաս։ Կապանը, կապանում սահմանը մի քանի մետրի վրա է ընդհանրապես։ Մենք խոսում ենք անվտանգության մասին։ Բա մի քանի մետրի վրա եղել է եւ կա Այգեհովիտ գյուղը, մի քանի մետրի վրա եղել է եւ կա Բերքաբեր գյուղը, Այգեպար գյուղը, Տավուշի մարզը ամբողջը մի քանի մետրի վրա է։ 30 տարի ո՞նց է մի քանի մետրի վրա։ Մենք խոսում ենք անվտանգային համակարգ կառուցելու մասին։ Մենք խոսում ենք պետական սահման ստեղծելու մասին, բայց ձեր հարցում մի հատ կարևոր բան կա, որին ես պիտի անդրադառնամ՝ քարտեզների մասին։ Մինչև մենք քարտեզը չհամաձայնեցնենք, պրոցես չի կարող լինել։ Պետք է համաձայնեցում լինի, կամ ասում են, ես այսօր ինչու՞ չեն համաձայնում։ Ներողություն, եկեք ես հարցին սկզբում կոնեմ պատասխանեմ։ Ասում եմ, մինչև քարտեզի շուրջ համաձայնություն չլինի, թե այս հատվածում ոնց ենք իրականացնում սահմանա զատում, պրոցես չի կարող տեղի ունենալ։ Մա դուք ինչու եք ասում, որ չհանձնենք, պատերազմ է լինելու, այսինքն թե համաձայնեցված չէր, ինչու եք այդպիսի արտահայտություն անում։ Դուք ուրեմն կամ էլ այսօրվա իմ երկրորդը չեք լսել, կամ էլ լսել եք դիտավորյալ աղավաղ։ Լսեցինք, հասկացանք, որ հույս չկա։ Նայա ձեր հույսը ինչի հույս։ Հույս, որ վերջապես խաղաղություն կլինի ու ոչ իման չենք հանձնում։ Նայա ձեր հույսը, այն որ դուք հերթով ասեք, որ լրատվամիջոց։ Ինչ կապ ունի, որ լրատվամիջոց։ Այս երկի քաղաքացին լրատվամիջոց ինչ կապ ունի։ Շատերի համար հույս, այո։ Պիտի CVK-ից լինենք անպայման, որ շատերի համար հույս չկա։ Դե 6 տարի անընդհատ հանձնում ենք դրա հույսը, որն անընդհատ հանձնում ենք ու անընդհատ մեզ սպառնում են։ Մենք նվաստացած մնում ենք շարունակաբար։ Դրա հույսը որն է։ Դուք ինքներդ խոստովանեցիք, որ երաշխիք չկա։ Ո՞վ է հարցնում։ Ես եմ հարցնում։ Ես հարց չունեմ ճիշտացած, որտեղ պատասխանները ձեր չեն տպավորում։ Պարոն վարչապետ, ես ամեն դիտարկումը ընդդիմությունը ձեզ հարց տալիս եմ, մենք տեսնում ենք չեն տպավորվում։ Հիմա դուք ինձ հարց եք տալիս, թե ինչ հարց եք տալիս, թե համաձայնություն, ապա ինչ եք որոշել, որ այդ 4 բնակավայրերը պետք է հանձնեն։ Օրինակ այն Վլադիմիր Մովսիսյանի հետ հայտնի որոշման մասին են ասում, որ այդ 4 գյուղերը 93 թե 88 եթե կսխալվեմ այդ թվականներից համարվել են մեր։ Այսինքն դուք ինչպես եք որոշել, եթե չկա համաձայնություն քարտեզների շուրջ Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ։ Դուք որոնց մասին որ թվարկել եք 4-ով։ Դե հիմա դուք դրանց ադրբեջանական տարածք եք անուններ եք տալիս, բայց այնտեղ կար նաև հայերեն։ Հիմա ես չեմ ասեցիք, որ այդ գյուղերը համարվել են մեր, ասում եմ, որ գյուղերը, անունը տվեք։ Այն գյուղերը, որոնք դուք համարել եք բնակավայրերը, որոնք դուք համարել եք, որ պիտի տանք Ադրբեջանին։ Ներքին ոսկեպար։ Վերին, ոսոր, կարծում։ Ոսկեպարի ներքինը կամ վերինը։ Հայաստանի սայլը։ Բա Հայաստանի, Խորթային Հայաստանի եւ Հայաստանի Հանրապետության տարածքում երբեք բաղանից այրում անունով գյուղ չի եղել։ Չի եղել ուղղակի։ Ներքին ոսկեպար անունով գյուղ չի եղել։ Հայաստանի Հանրապետության տարածքում եղել է, կա եւ կլինի ոսկեպար անունով գյուղ։ Հայաստանի Հանրապետության տարածքում եղել է, կա եւ կլինի բաղանից անունով գյուղ։30 տարի այդ տարածքը նաև քննարկման սեղանին չեն եղել։ Բանակցային սեղանին չեն եղել այդ։ Դուք հարց չունեք լրել։ Ես ուղղակի հիշեցնում եմ ձեզ։ Եթե հարց չունեք, դուք ասիք հարց չունեք լրել։ Հա, ես ուղղակի ձեզ հիշեցնում եմ, որ դուք ճիշտ ասեք։ Ես այդ 4 հեկտարները հանձնում եմ, բայց փոխել Բերքաբերի տարածքից այդ հեկտարները չեն պահանջում, որ մեզ վերադառնան, որը կփոխի իրավիճակը։ Չի ուզում այդպես լրացնել։ Հիմա դուք ասում եք ինչ քարտեզներ, ինչ սկզբունքներ, ինչ սկզբունքներ։ Իրավաքաղաքական սկզբունքը Ալմատայի հռչակագիր, որը խորհրդային հայկական ԽՍՀ դարձել է Հայաստանի Հանրապետություն, ադրբեջանական ԽՍՀ-ն դարձել է ադրբեջանական հանրապետություն։ Ադրբեջանը հռչակագրին միացել է 93-ին ուրիշ պատկեր էր մեր։ Լսեք, ախր դուք բոլոր հարցերը, գնդրեք, դուք բոլոր հարցերի պատասխանները գիտեք, ինչ եք ինձ հարց տալիս։ Ես հասկանում եմ, միոք նա, միոք, գնդրեք,
Դու բոլոր հարցերի պատասխանը չունես։ Ինչի՞ ինձ հարցնում։ Չէ, ես եմ ձեզ դու բոլոր հարցերի դու գիտեք որն է Հայաստան, որն է Քարտեզ, ինչի՞ ինձ հարցնում։ Պարոն Փաշինյան, Պարոն վարչապետ, դուք պատրաստվում եք մայիսի 8-ին մասնակցել ԵԱՏՄ հոբելյանական գագաթնօրի ժողովին, ինչպես նաև Պուտինի երթմնակալության արարողությանը։ Ուրիշ հարցեր կա։ Ստամուշի հետ եւ Ալիևի հետ հանդիպումն եղել է, թե սահմանազատման հարցերի հանձնաժողովն է այդ հարցը, այսպես ասած, քննարկել։ Պարոն Փաշինյան, եւ նաեւ դուք համոզված եք, որ սահմանազատման արդյունքում իսկապես Ադրբեջանը գրաված է տարածքներ մոտ 200 կիլոմետր, 182 քառակուսի կիլոմետր պատերազմից հետո գրավելը հետ քաշվի այն դեպքում, երբ մենք փաստորեն այսպես ժեստ ենք անում, բարի ժեստ ենք անում եւ տարածքներ ենք տավուշից հաղթում։ Այո, պատասխան եք ձեր հայտարարություններին, իսկ դուք ավելի վաղ ասել էիք, որ սպասում եք հայտարարության եւ այս հայտարարությամբ նշվեց, որ միայն ճանաչում են պետականորեն կարգավորված սահմանը, ավելի վաղ ասել եք, եթե հայտարարությունը Դժգոհում եմ ընդդիտորձից, իրենք Հայաստան նաշինքին եք նշում են, որ այն ձևաչափով, որ ներկայացված են իմ ընդդիտորձները Հայաստանում, իրենք դժգոհ են այդ կարգավիճակի դա ձևից։ Ուրիշ հարցեր կա։ Պարոն Փաշինյան, ընդդիմությունը եւ Հայաստանի վնասյալ որոշակի հատված, կարծում եմ, որ դու ձեր խաղության ծրագիրը տապալել եք տնտեսական քաղաքականությունը, ընդհանրապես խոստացել եք այս ժողովրդին լավ ապագա, նախկիներին պատժելով կթալանել են, չէ՞ կարել ոչ մի բան, դուք մնում եք իշխանության, որ ի՞նչ անել, պարոն Փաշինյան։ Ուրիշ հարցեր կա։ Չէ, Խորթային Հայաստանը եւ նախկին Խորթային Ադրբեջանը դարձել են անկախ պետություններ եւ նախկին ադմինիստրատիվ սահմանները վերենացվել պետական սահմաններ։ Սա նշանակում է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ նոր սահման չպետք է ստեղծվի, պետք է արտահայտվի սահմանը եւ ըստ այդը, ինչը Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը, ինչը Հայաստանի Հանրապետություն չի, Հայաստանի Հանրապետություն չի։ Հիմա այս քաղաքական պրոցեսի, այս քաղաքական ասելիքի հայցակարգիներով պետք է գնալ եւ տեղում համաձայնեցնել դե յուրե իրավական նշանակություն ունեցող քարտեզները։ Տեսեք, դուք ասում եք մոքսիսյանը, դուք ասում եք ուրիշ ազգանը, այդ բոլորը, այդ ասողները չգիտեն որտեղ երբ ինչ ասում են։ Դա գիտի Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Եվ հիշում եք, որ ազգային ժողովում մեր ընդդիմադիր գործընկերները քանի անգամ հարց են տվել, որ դուք գիտեք, թե ոչևոր մասին Հայաստանի սահմանը։ Եվ ես սկզբնական շրջանում եկամ, վստահ չեմ ասել, ավելի ուշ ես ասել եմ, այո, ես գիտեմ, որտեղ ասում Հայաստանի սահմանը։ Եվ դա ինչի՞ արդյունք։
որ մենք գնացել ենք ձեր ասած, մյուսների ասած, բոլոր իրավական նշանակություն ունեցող փաստաթղթերը դուրս ենք բերել և դե յուրե սահմանը արտահայտել ենք մեր քարտեզի վրա և մենք հիմա Ադրբեջանի հետ պետք է փորձենք տեսնել այդ քարտեզները համընկնում են թե չեն համընկնում, բայց ես ձեզ մի գաղտնիք ասեմ, դե յուրե նշանակություն ունեցող քարտեզները չեն կարող չհամընկնել, որովհետև խորհրդային ժամանակ եւս ինչպես դուք ճիշտ նշեցիք, դա երկկողմանի աշխատանքով է եղել։ Հիմա մեր մարտավարությունը կամ ընկալումը այն է, որ մենք գնում ենք այդ քարտեզները վերցնում ենք, տանում ենք գետնի վրա դնում։ Այդ որ ժամանակին ասում են GPS-ով որոշվում է սահմանի քարտեզի վրա եղած կոորդինատը, դա մասնագետները կարող են մենակ տեղում որոշել։ Եվ մենք պատրաստ ենք գնալ այս գործընթացին և դեմ չեն այս գործընթացը սկսել Պավուշի մարզի բաղանից, Ղազախի շրջանի բաղանից այրում, Պավուշի մարզի ոսկեպար, Ղազախի աշաղը ասկի պարա, Պավուշի մարզի Կիրանց, Ղազախի շրջանի Փերեմնի, Պավուշի մարզի Բեկաբեր, Ղազախի շրջանի Կզլ Հաջիլի յուղերի հատվածում կամ ամբողջական կամ հատվածական, ինչի ամբողջական կամ հատվածական, որովհետև այնտեղ կան լրացուցիչ խնդիրներ, որոնք Ադրբեջանն ունի, մենք էլ ունենք ենթակառուցվածքներ եւ այլն, փորձելով այնպես անել, որ հնարավորինս ապահովի տրավմանությունը եւ բնականոն կյանքը։ Անվտանգության առումով, որն անվտանգության մասին մեր պատկերացումը, եւ մենք ստանում ենք արդյոք որևէ բան այս պրոցեսից։ Այո, մենք ստանում ենք շատ կարևոր բան, մենք ստանում ենք դելիմիտացված սահման, ցավոք բոլորը միանգամից հասկանում ենք, այս շատ կարևոր նշանակություն։ Ամբողջ սահմանը միանգամից մի օր ու մի ամսում կամ նույնիսկ 3 ամսում չեն կարողանում, որևէ տեղից պետք է սկսենք, որևէ տեղից։ Ին ասում եմ, մենք դեմ չենք, որ սկսենք այդտեղից, մենք այդ որոշումը կհասնել ենք, այ այդտեղ մենք որոշակի նկատառումներ տարածաշրջանում կայունությունը պահպանելու նկատառում նաև նկատի ունենալով ենք, դա արե։ Հիմա հաջորդ հարցը, ԵԱԿՄ-ի հետ կապված։ Ես ձեր հարցը համաբանության լրությունը խախտվեց, շնորհակալություն եմ հայտնելու, ես ինչալուս գործով եմ եկել ստեղ։ Ինչ էի կանում, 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 ձեր հարցին պատասխան, ԵԱԿՄ-ի մայիսի 8-ի նիստի մասնակցությունը քննարկում ենք։ Իսկ երբ որ որոշում կլինի այդ որոշման վերաբերյալ, կլրացուցիչ կհայտարարի ինագուրացիան։ Երթմնակ հարցը։